Կանանց և գեղեցկության տոնի արդիվ տոնական համերգ է տեղի ունեցել ոստիկանության կենտրոնական վարչական համալիրում։ Միջոցառման սկզբում ոստիկանության տնտեսական վարչության պետ գնդապետ Արշամ Ներսիսյանը շնորհավորեց կին ծառայողներին ու ոստիկանների կանանց, մաղթելով սեր ու երջանկություն։ Տոնական համերգը վարում էին դերասանուհի երգչուհի Քնարիկ Զաքարյանն ու դերասան Մխիթար Ավետիսյանը։ Երգիչ երգչուհիները իրենց գեղեցիկ կատարումներով շնորհավորեցին ներկաներին։ Ելույթ ունեցան ոստիկանության զորքերի երգչախումբը, ոստիկանության մշակույթի կենտրոնի նկարագիր պարային համույթը, տաղանդավոր երգիչներ Սամվել Մալոյանը, Հրաչյա Սաֆարյանը և Թամարա Ժամհարյանը։